Գորիսում ապրող երեք ընտանիք Գարունը դիմավորել է բնակարանամուտով։ 2017 թվականին բնակարանաշինության ծրագրին դիմաց երեք ընտանիքներից երկուսն ավարտել են աշխատանքները, իսկ մեկին մնացել է միայն տանիքն ամրացնել։ Վիվասել MTS-ի և Fuller տնաշինական կենտրոնի ֆինանսավորմամբ բնակարանաշինության ծրագրի նպատակը հեռավոր մարզերի բնակիչների կյանքը թեթևացնելն է։ Ալբերտ Գյուրջյանը տարիներ առաջ կանգնեցրել էր տան պատերն ու այդպես էլ կիսատ թողել։ Այսօր ծրագրի շնորհիվ գործն ավարտին է հասցրել։ Այս ծրագիրը շատ հատկանշական էր նրանով, որ մեկ տան լիմիտով մենք կարողացանք երկու ընտանիք տնավորել, երկու եղբայրներ, որ տունը սկսել են շատ վաղուց, հոր միջոցով և ավարտին չեն կարողացել հասցնել, արդեն երկու տասնյակից ավել տարիներ։ Հանրապետության տարբեր մարզերում անցած տարվա ընթացքում տուն ունենալու երջանկությունը վայելել է 13 ընտանիք։ Նրանցից 6-ի բնակարանաշինական աշխատանքներն իրականացվել է Ռաջ Իրիկյանի անձնական միջոցներով։ Ոնց որ քո սեփական հողի վրա, նույն ձևով քո սեփական տան մեջ քեզ ավելի վստահ ու ավելի լավ ես զգում։ 6 տարվա ընթացքում Վիվասել MTS-ի ֆինանսավորմամբ և Fuller տնաշինական կենտրոնի կողմից իրականացվող բնակարանաշինության ծրագրին ընդգրկվել է Հայաստանի 56 համայնք։ Ծրագրի շնորհիվ 150 ընտանիք բնակարան է կառուցել։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։